Երեսին էլ չեմ նայ իսկ։ Ինձ նման ինքը եղած չեղած։ Որ ասեն Փաշինյանն ա, ես կվեր կենամ ստեղից կգնամ։ Կարող է բոլորի ձեռը բռնելով գա, ես կգնամ, որ իմ ձեռը չբռնի։ Ժողովրդի պառակտել ա, օտի դո։ Պառակտում իր ամենամեծ կոզերն ա, որ չմիավորվեն իրա դեմ։ Պետք է միավորվեն իրա համար, իրա համար պայքարեն, Ոչինչ, ոչ։ Որ իրան ընտրեն։ Բանա երկի վարչապետ չի, նա պաշտոնի վարչապետ ա։ Իրա պաշտոնը էլի քու ասած միլիոնավոր պրեմիաներ ստանա, սուտ այդ ինքը չէր ասեմ։ Մարդիկ տուգանքի մատերիալ չէ։ Հələ կարող է իսկ մի միջև իմ նպատակին հասնեմ, իմ ճամփին բռնեն տանեն տուգանքներ, եթե տուգանելով պրծնեմ լավ կլի։ Այդ Նիկոլին ես բացու տեղ չեմ տա։ Ինքը մարդ գոյություն չունի։ Ես Ինչ էլ արել ա, սաղ իր շահին։ Հնի իրա ծրագիրը, մենակ նա ծրագիր ունի, որ հեսա գնում ա դեպի Եվրոպա ու Ռուսաստանը լրիվ փակում ա, օդային ճանապարհով բանով, ինքը ոչ մի բան չի մնում։ Դե ժողովուրդը մնում ա սոված, 3 միլիոն այնտեղ մարդիկ են ապրում Ռուսաստանում, մեր զանից։ Այդ որ այդ անսաղ լցվեցին ուստի ոչ մեկը գործ չեն։ Մեր մեծ մասը այնտեղ Ռուսաստան ա գնում աշխատան գալի, չհաշված այդ 3 միլիոնը, որ հետ կան, ինչ կատարվի Հայաստան վիճակը։ Գազա, ջուրա, սաղ ինքն ա տալ, եթե փակեց, ինքը ոչ Իրանն ա իրան բան տալու, ոչ Ամերիկան, ոչ մեկը, ոչ հաց, ոչ ջուր, ոչ էլ գազ, ոչ էլ էլեկտրաէներգիա։ Ինքը այդքանը չի գիտակից։ Սրա ժամանակ էլ շատ կարմիր բաներ ա տրորվել գծեր, շատ-շատ ազգային արժեքների վրով տրորելով անցնում ա։ Ու ամեն օր ու երբ որ մտածում ես, ասում ես, էլ վсё, ազգային արժեք գոյություն չունի, որ ինքը տրորա, ինքը հորինում ա նոր, չի հորինում, գտնում ա։ Որ մենք մոռացել էինք, որ սա էլ ա ազգային արժեք, ինքը դա էլ ա գտնում ու դրան էլ ա տրորել։ Տեղ չի թողել։ Եկեղեցի, Հայաստանի պատմություն, հայաստանյաց առաքելական, ոչ հայոց։ Դե եթե ասում ես հայ առաքելական, նշանակում է ամբողջ աշխարհի հայության եկեղեցին, ինքը սարքում ա հայաստանյաց եկեղեցի, նպատակը արդեն չգիտեմ։ Վախում եմ մտածեմ ինչ նպատակներ ա հետապնդում ինքը։ Շատ շատ եմ վախում։ Ես ամենից շատ վիրավորված եմ դրանից, որ ինքը սահման բացեց։ Неужели այն որ կացնահարել էր և մոռացվեց։ Неужели դա հնարավոր է մոռանալ։ Այդ 44 օրվա կռվի ժամանակ ես մի գիշեր չեմ քնել։ Ճիշտ է, իմ երեխեն ապահով ա, իմ թոռնիկս Գերմանիայում ա սովորում, բայց դա ինչ կարևոր ա, բոլորն էլ մեր երեխեքն են։ Ճղճղում ա, էն լաչարկում պես, ճղճղում ա, դա ինչ շնորհք ա, դա ինչ շնորհք ա։ Մի հատ հանգիստ, կամ լրատվական կանալների հետ հանդիպում ա, խոսքը նրանց բերանին վերջացրիր, վերջացրիր, դու ինչքան վիրավորական ա։ Չի թողում, որ մարդիկ իրանց միտքը արտահայտեն, վերջը խայտառակ եղան։